Մոտիկ իսկ գնա։ Մոտիկ բերեք միկրոֆոնը, որ լսվի։ Չէ, լսվի։ Այսպես ավելի։ Ոչ նորմալ է դա ճանապարհը, իհարկե երևի ճանապարհը ինչ ինչ վիճակում էր։ Եստե վերջին անգամ իրար հետ եկել ենք 2016-ին։ Սա այն ճանապարհն է, ժողովուրդ, որ տանում է դեպի Ստեփանավանի հայտնի դենդրոպարկ կամ բուսաբանական այգի, որը Հայաստանի ամենագեղատեսիլ և եզակի վայրերից մեկն է։ Այս ճանապարհը գտնվում է անանցանելի վիճակում, մեղմ ասած, որովհետև խորհրդային տարիներին ճանապարհը սարքվել, եւ արդեն անցած տարի ամբողջությամբ հիմնավորվել է։ Խնդրում եմ այդ ճանապարհը ցույց տվել, ասեք մեքենաները, ասեք թող գնան տեսադաշտից բանը։ Ասֆալտի որակը բավականին լավն է, ստուգում կատարվել է, որ չկան այն զբոսաշրջային ծրագրերի կնացված ծրագիրը, զբոսաշրջային բարքով կնացված կատարողը տարածքային զարգացման հիմնադրամ է։ Հիմա ինչով է սիրելի ժողովուրդ, այս ծրագիրը կարևոր, որ ինչպես ասացի, դենդրոպարկը ամենա տեսարժան վայրերից մեկն է, և հիմա մենք այնտեղ ենք գնալու, և շատ կարևոր միջոցառում ունենք այնտեղ, 10 միլիոն ծառի ծառատունքի հետ կապված։ Այս ճանապարհի վատ լինելու պատճառով զբոսաշրջիկների հոսքը դեպի այս խիստ կարևոր վայր բնականաբար արգելակվում էր, և զբոսաշրջիկների թիվը այստեղ շատ այնպիսին չէր, տարեկան 25,000, հա, 25,000 մարդ, մենք կարծում ենք հիմա, իհարկե հաշվարկներ կան հիմա, որ կաճի ինչքան, տարեկան 10%-ով, 10% ամենաքիչը, տարեկան 10%, հիմա այդ զբոսաշրջիկները, որ քիչ են գալիս, այդ գալիս են բանի մուտքը տոմսով, չէ, այդ նշանակում է այդ դենդրոպարկը այդքան քիչ եկամուտ ստանում, այդ նշանակում այս տարածքում եւ այս ճանապարհի երկայնքով փոքր եւ միջին բիզնեսով զբաղվող քաղաքացիները ավելի քիչ եկամուտներ են ստանում, այսինքն այս ճանապարհը կառուցելով մենք ոչ միայն ուղղակի ասֆալտ ենք արել, այլև հնարավորություններ ենք ստեղծել և տուրիստական ընկերությունների համար, որովհետև տուրիստական ընկերությունների համար էլ է կարևոր, որ իրանք առաջարկելու, փաթեթի մեջ առաջարկելու շատ բան ունեն։ Հիմա այդ փաթեթի մեջ, երբ որ ունենալով, էլի կունենան, բայց երբ որ ճանապարհը հոգնեցուցի չա լինում, զբոսաշրջիկների համար դա գրավիչ չի լինում, և բնականաբար այս ճանապարհի կառուցումով մենք հույս ունենք, որ տնտեսական շղթայական էֆեկտ կլինի, ոչ թե հույս ունենք, հաստատ այդպես էլ կլինի, առանց հույսի, այլ կերպ ուղղակի չի կարող լինել, և ընդհանրապես ուզում եմ առիթը օգտագործել և կոչ անել բոլորին, որ ովքեր չեն եղել դենդրոպարկում, ովքեր չեն եղել Ստեփանավանում, անպայման եկեք, անպայման այցելեք։ Ի միջայլոց, մի շատ լավ նորություն, ափսոս, ես հիշում եմ, որ այդ թիվը ներքին զբոսաշրջության 43% աճում էինք, հա, տեսեք, անցած տարի, որ մենք այս ֆլեշմոբերը, որը Գյումրիից սկսեց, այդ ֆլեշմոբերը արեցինք այցելելու եւ անցած տարի մենք ներքին տուրիզմի 43% աճ ենք ունեցել, 43% աճ, սա ինչ նշանակում, իմ կարծիքով սա չի նշանակում միայն, որ մեր քաղաքացիները ավելի շատ են սկսել ճամփորդել, սա նշանակում է, որ մենք մեր ազգային անվտանգության մակարդակն ենք բարձրացրել, որովհետև ամեն քաղաքացի ինչքան ավելի մանրամասն է ճանաչում սեփական հայրենիքը, նրա ընկալումը և նրա վերաբերմունքը այդ հայրենիքի նկատմամբ փոխվում է, մենք հաղթահարում ենք այդ տեղական հայրենասիրության տրամաբանությունը, երբ որ մենք անընդհատ մեզ բաժանում ենք իջևանցիների, գյումրեցիների, գորիսցիների,
Դա նաև նրանից է, որ մենք ամեն մեկս մեր թաղում իմիջայլոց բաների մեջ, այդ Իջևանի մեջ էլ, Գյումրիի մեջ էլ առանձին թաղերի ենք բաժանում, թաղերի մեջ առանձին քուչեքի ենք բաժանում, քուչեքի մեջ աչու ձախի ենք բաժանում. Սա լուրջ պրոբլեմ, սա խորքային պրոբլեմ, որը ամեն օր մենք չենք կարողանում տեսնել, գուցե կամ շատ երևույթներ չենք կարողանում տանել կապել այդ երևույթի հետ, բայց դա այդպես է։ Եվ 43% պատկերացնում եք, 43% զբո, այս թիվը հաստատ եմ հիշում, հաստատ մեծ 40-ի կարգի թիվեր, եթե տոկոսների մեջ մի քիչ սխալվեմ, ներող եղեք, դա հսկայական աճ է, դա հսկայական աճ է, ինչ նշանակում է Հայաստանի Հանրապետության քաղաքացին, եւ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության քաղաքացին ավելի լավ է ճանաչում սեփական հայրենիքը։ Այսինքն, երբ որ դիլիջանցին գնում է Գյումրի, մի քիչ ավելի շատ, մի քիչ դառնում է նաև գյումրեցի, մի քիչ ավելի շատ է դառնում հայաստանցի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, երբ որ գյումրեցին գնում է Գորիս, մի քիչ ավելի մի քիչ դառնում է գորիսեցի, ավելի շատ է դառնում հայաստանցի եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ այս պրոցեսը շատ կարեւոր է։ Այնպես որ շատ լավ է, պարոն նախարար, պարոն Մասպետ, շնորհավորում եմ ես ճանապարհի կապակցությամբ, այնպես որ մյուս տարի նույնպես 40, հիմա 40% աճ այնքան մեծ է, չեմ ուզում ասեմ այդ աճը ավելացնենք, առնվազն կրկին այս տարի 2020 թվականին է ներքին զբոսաշրջության 40% աճ ապահովենք։ Շաբաթ կիրակի վերցրեք երեխեքին, դուրս եկեք Ստեփանավան, Գյումրի, Գորիս, Կապան, Մեղրի, Իջևան, Դիլիջան, Նոյեմբերյան, Բերդ, ամենուր։ Ես վերջերս ես միտեղ խոսում էինք, օրինակ բանից, Չարենցավանից Եղվարդ տանող կիրճը, դա բջնի կիրճ է, կոչվում է, թե անկեղծ չեմ կարողանում ասեմ, բայց այդպես գեղատեսիլ վայր Հայաստանում շատ չկա, ովքեր չեն տեսել, անպայման գնացեք տեսեք, բայց այսօր դենդրոպարկ, խնդրեմ պարոն նախարար, բան արդյոք պետք է նոր խոսք գնաց 2020 թվականին այս զբոսաշրջության զարգացման մասին։ Նախորդ տարի մենք այս նույն ծրագրով կատարել ենք նաև դեպի Տաթև տանող ճանապարհի վերանորոգումը, նույնպես շատ կարևոր ճանապարհ է։ Այնուհետև ասում եմ, ինձ ասում են, չէ, դա 2016 թվին է կառուցվել։ Պարզապես 80% է աշխատանքի, 100% ամբողջ։ Որտեղ էր, որում տապանում էինք, Ասուլիսից առաջ էի ասում, ուզում եմ Ասուլիսում դա նշեի որպես հիմնական հատվածի։ Ինձ ասում են, չէ, 16 թվին է դա։ Ոչ, դա վերաբերում է մինչև ճոպանուղի հատվածի, մենք խոսում ենք մինչև Տաթևի վայրը։ Այի, այսինքն հիմա, որ ճոպանուղու մոտից մեքենայով հնարավոր է լինի գնալ Տաթև։ Հիմա այս տարի նախատեսվում է նաև, ճիշտ է, ոչ զբոսաշրջային ծրագրով, բայց նույն տրամաբանության մեջ, արդեն պետական միջոցներով հատկացված գումարով պիտի կառուցենք նաև դեպի Սարահաղպատ տանող ճանապարհը, որը շատ կարևոր է, և Մակարավան Տավուշի մասին։ Ընդ որում Մակարավանքը 18 թվիներ, թե 19 մրցույթին մասնակցող չեղավ։ Անցած տարի չեղավ։ Հա, անցած տարի պետք է անենք, բայց մրցույթին մասնակցող չեղավ։ Մրցույթին ինչի մասնակցող չեղավ, որովհետև այնքան մրցույթ կա, այնքան ճանապարհաշինական կազմակերպություններ զբաղված էին, որ ոչ մեկ չվերցրեց այդ պարտավորությունը։ Չէ, հիմա հաղթողը կա, բարոյական։ Հիմա ասինքն Մակարավանքի ճանապարհը հաստատ կառուցվելու է, Աղպատինը արդեն մրցույթ կայացել է, երկուսն էլ 19 թվականի վերջին պայմանագիրը ստորագրվել է, համարվում փոխանցիկ ճանապարհ։ Ես տեսա, որ հիմա արդեն, քանի որ ճանապարհաշինությունից խոսանք, տեսա, որ Ալավերդիում M6-ի ասֆալտապատումը արդեն սկսել է, հյուսիսարևելյան շրջաններում եղանակը թույլ է տալիս, որտեղ ասֆալտի ասֆալտապատում պետք է սկսի +10-ից բարձր, այնպես որ գնում ենք առաջ, ժողովուրդ ջան։ Նաև Լորե Բերթա քաղաքի բան։ Խնդրեմ, պարոն Մարսպետ, ինչ լավ նորություններ ունեք։ Զուգահեռ ուրեմ կառուցվել է, պարոն վարչապետ, Լորե Բերթա քաղաքի ճանապարհը, որը նույնպես տուրիստական շատ գեղատեսիլ վայր է, և զուգահեռ, այսինքն երկու ճանապարհներն էլ ընդհանուր մարզի տուրիզմի զարգացմանը նպաստող շատ կարևոր ճանապարհներ են, նաև հյուրատներն են այս համայնքներում, յուրական շրջակա իրենք ակտիվանում, շատանում, նաև հիմա դենդրոպարկի կողքում ենք մի
Հյուրանոց, ամրանը ես ինքս եմ հանգստացել, այնտեղ ազատ տեղեր չի եղել եւ դժվարությամբ այնտեղ շատ լավ։ Այդ Լորի Բերթի այս տարի փառատոնն է, հա՞։ Այո, եղա։ Եվ ցավոք սրտի ես չկա, ի՞նչն է, պատճառ, ինչ որ ուրիշ միջազգային բան հյուր ունեի, խորհուրդ։ Չկարողացայ։ Ահա, այս տարի անպայման կմասնակ, ամսի քանիսին է։ Ամսաթիվը չեմ հիշում։ Հիմա Լորի Բերթ շատ նշանավոր Բերթ է։ Հիմա պատմաբան Սուրեն Պապիկյանը երկու բառով կասի այդ Բերթի մասին։ Բերթը 10-ից 11-րդ դարի կարևոր վայրերից է, եղել է Բագրատունյաց հարստության ժամանակաշրջանի Լորե թագավորության մայրաքաղաքի կենտրոնը եւ իր հզորության գագաթնակետին է հասել Դավիթ Անհովինի եւ Գյուրիքի թագավորի օրոք։ Հիմա այդ հուշարձանը մեր Հայաստանի, ներկայիս Հայաստանի Հանրապետության քիչ կանգուն Բերթերից է եւ նաեւ պետականության մեր պատմության շարունակականության համար կարևոր ենք համարում նման հուշարձանների վերանորոգումը եւ հասանելիությունը նաեւ դպրոցականների ու ներհայաստանյան զբոսաշրջիկների համար, եւ այդ տրամաբանության մեջ շարունակելու ենք նաեւ ենթակառուցվածքների հետագա զարգացումը։ Բայց հարգելիներս, հլա տեսեք, թե Լոռու մարզը զբոսաշրջային ինչ հսկայական պոտենցիալ ունի։ Ուրեմն էս դենդրոպարկը, Լորի Բերթը գտնվում է ստեղից ինչքան Ստեփանավանի մոտ, այդ Լորի Բերթը, հաջորդը Քոբայրը, հաջորդը Հախպատը, հաջորդը Սանահինը, մինչև այդ Արդվին ունեն, Օձունը ունեն, Արդվին ես չեմ ասում, լա շատ կարևոր վայր է, այնտեղ աղբյուր կա, ահա Դսեղը, Թումանյանի Օցիպորտ, Օցիպորտի ջուր խմածը ինձ արտահայտություն կա, չէ՞։ Գնում են բժշկել է։ Չէ, որ մարդը շատ ճարպի կանում, ասում են Օցի պորտի ջուր խմած է դա։ Ուխտավայրը, պարոն Մարտիկը, պիտի ենք։ Բանենց որ մենք քանի որ պիտի ճարպի կազ գտնենք, եւ ժողովուրդ, բան, խելացի եւ բան, հնարամիտ ստեղծագործ, այս տարին հայտարարում ենք Օցի պորտի ջուր խմելու տարի։ Մի րոպե, էլի է, հա, Դսեղը, Թումանյանի ծննդավայրը, Ահնիձորը, Հրանտ Մաթևոսյանի ծննդավայրը, եւ այդպես շարունակ։ Էլ ինչ է, բան արչապետ, բայց Լոռին նաեւ ինքը կապող օղակ դառնում Տավուշի հետ, այս ճանապարհի N6-ի ավարտից հետո զբոսաշրջային մի հետաքրքիր միջավայր է ստեղծվում։ Նույնն էլ այստեղից էլ կարելի է շարունակել կամ դեպի Շիրակ, Գյումրի, բանի թունելով, Սպիտակի թունելով, կամ դեպի Տավուշի մարտ, Դիլիջան կարելի է շարունակել, Նոեմբերյան կարելի է շարունակել, այնպես որ այստեղ պետք է 2020 թվականին զբոսաշրջության լուրջ բան, մանավանդ Հախպատի ճանապարհը սարքվում է, Լորի Բերթի, այս տարի Լորի Բերթի 1000-ամյակն է։ Նախարարը շատ ճիշտ նշեց, որ մեր պատմամշակութային հուշարձանների մեջ կա մի այսպիսի պրոբլեմ, մենք աշխարհիկ կառույցներ շատ չի պահպանվել, ցավոք սրտի, Լորի Բերթն է, մենք իմիջայլոց Իջևանատունը, Արուջի Իջևանատունը եւ բանի Վարդենյաց Լեռնանցքի Իջևանատունը, այդ ժամանակաշրջանը ամեն դեպքում Օրբելիները չգիտեմ կոնկրետ ուննա, Իջևանատունը, բանում Վայոց ձորում ունենք Սմբատաբերթը, այո, Արագածոտնի մարզում ունենք Ամբերթը, բանում ունենք, որտեղ Յարխուշտայի փառատոնն ենք անել, Դաշտադեմի Բերթը, Արայք Հարությունյանի ուշադրությունը հրավիրեն, կարծում եմ այս Բերթերի նկատմամբ նույնպես պետք է հատուկ ուշադրություն ունենի։ Իրոք մենք ժողովուրդ մեջ բջնի, պարոն վարչապետ, բջնի կամ պարոն վարչապետ, այսինքն պետք է, չէ, բայց այլի ժողովուրդ, տեսեք, այնօրվա իմ կառավարության նիստում ասացի տրամվանությունն է, եկա մարդիկ չգիտեն, տեղը չգիտեն։ Հիմա բանում եմ, ես գիտեմ, որ Իջևանի մոտ կա Աշոտ Երկաթի Բերթի ավերակները ծային դեռ, պարոն վարչապետ, այս տարածաշրջանի բոլոր Բերթերին ասում են Աշոտ Երկաթ, հա, այո, դիտակ հիմա նույն Լորը Բերթը Աշոտ Երկաթ, թե որտեղ Բագրատունիների շրջանը, ուղղակի մարդկանց մոտ կար, չգիտեմ որ ժամանակաշրջանից նստած ա, որ Բերթը ասոցացվում է Աշոտ Երկաթի, դե այդ Աշոտ Երկաթի շակնում մարդկանց դիտակցության մեջ, այո, իր պայքարի շրջանին ավելի, իր կերպար շատ լավ է, եւ ես ուրախ եմ, որ Իջևանում դեռ Աշոտ Երկաթի
արցան հայտնվեց, մենք շատ թագավորների արցան չունենք, եւ դա վատ է, եւ թագավորների անուններով փողոցներ շատ չունենք, եւ դա էլ է վատ, եւ պետք է ուղղել, բայց հերթով, կարգով ամեն ինչ կանենք, բայց կրթության մշակույթի կրթության գիտության մշակույթի եւ սպորտի նախարարությունը այս օրակարգը պետք է եւ զբոսաշրջության կոմիտեն եւ տարածքային կառավարման նախարարություն, որտեղ պետք է համագործակցված աշխատեն, այս ուղություններին պետք է մեծ ուշադրություն դարձնել։ Այդտեսեք կարելի է ուղղակի գալ այս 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 բարերի մեջ, պետքի հետ։ Անվանը մեքենաներ կաննած վերաններով մարդիկ հոյակապը։ Հիմա այդ մարդիկ ավելի հեշտությամբ կդա։ Ընդհանրապես բնության հետ շփումը կարծում եմ, որ շատ բան ապրում։ Եվ մեր մեջ, եվ ընդհանրապես ինչքան շատ մարդ շփվի բնության հետ, այնքան ավելի մտնալով է երկրում լավ կլինի և արդյունավետություն աշխատանք։ Ինչքան պետք է դեռ կարելի։ Շատ լավ։ Դե մեքենաները դու սպասեն։ Մեքենաները շուշանակ։ Լավ, ու եթերը դադարեցնենք, հիմա մենք գնում ենք լուսաբանական այգի, այնտեղից էլ եթեր կունենանք եւ մեկնարկումը, այսինքն մեր մասով մեկնարկումը 10 միլիոն ծառի ծառ ցանելու, աճացնելու եւ տնկելու ֆլեշմոբը, մանրամասները հիմա ավելի ուշ։